Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Ստեփան Վիսկոնտին, Էնդրու Շոֆերին, Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար Ալեքսեյ Սինեգուբովին և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկին։ Վարչապետը կարևորել է Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի դեմ սանձազերծված պատերազմից հետո ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների այցը տարածաշրջան։ Նիկոլ Փաշինյանն անհրաժեշտ է համարել Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում բանակցությունների վերակազմում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համապարփակ կարգավորման նպատակով։ Վարչապետը որպես առաջնահերթություն ընդգծել է Արցախի կարգավիճակի հստակեցումը, հաշվի առնելով արցախցիների ինքնորոշման իրավունքի իրացման սկզբունքի կարևորությունը, Արցախի Ադրբեջանի կողմից գրավված տարածքների դեօկուպացիան, արցախահայության սեփական բնակավայրեր անվտանգ վերադարձի համար պայմանների ապահովումը, կրոնական ու մշակութային ժառանգության պահպանումը։ Կառավարության ղեկավարը դատապարտելի է համարել Ադրբեջանի կողմից երակողմ հայտարարության ստանձնած պարտավորությունների խախտումը, ինչի դրսևորումն էին Արցախա-ադրբեջանական շփման գծում դեկտեմբերի 11-ին և 12-ին տեղի ունեցած սադրիչ գործողությունները։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պատերազմից հետո ստեղծված իրավիճակին, բանակցային գործընթացի վերսկսմանը, արցախահայության իրավունքների վերականգնմանը և անվտանգության ապահովմանը վերաբերող հարցեր։